Բարև ձեզ, Փարիզահայ մեր հայրենակիցներ Լեոն և Ալեն Նեդելյանները անցած դարի 70-ական թվականներին ստեղծեցին մի ընկերություն, որը այժմ արդեն կարողանում է ազդել Ֆրանսիայի նորաձևության աշխարհում ձևավորվող եղանակի վրա։ Եվ ուշ թե շուտ մենք պետք է լինեինք նրանց հյուրը և աշխարհի հայերը հաղորդումը նվիրում ենք հենց նրանց։ Լևոն Նեդելյան, եղբոր Ալան Նեդելյանի հետ համատեղ ստեղծած Քոփ-Քոփին Փարիզ միջազգային ընկերության նախագահ, մասնագիտանում է կանանց համար նախատեսված նորաձև հագուստի արտադրության մեջ, նորաձևության և թեթև արդյունաբերության ասպարեզներում մի շարք հեղինակավոր մրցանակների դափնեկիր։ Որտեղից է ձեր ընտանիքը։ Մեր ընտանիքը Պոլիսի շրջանի 100 կիլոմետրով վեր բզիկ քաղաքի մեջ, ասենք քյուրի մեջ, այդ ճարտերուն ժամանակ եւ որ 1915-ին իմ մեծ մայրիկս գործոնցուց երկուատ ծավակ եւ ամուսինը որ թուրքերը դարին 7 տարի աշխատել հայ դահակները գանեին կնադնային որ երթան կար գոդրեն ճամփաշնելու համար թուրքերուն համար եւ մեծ մայրիկս Տարին Բոլիսեն մինչև Հալեբ կալել են ակսորի ժամանակ։ Եվ ինչպես Ֆրանսիայում հայտնվեցիք։ Մենք մայրիկսա ակսորի ժամանակ դարին եւ երկու զավակներով ցերկը մեկ դարի կալեց։ Եվ օրը Բոլիս ասերը եւ բախտ ինչ է ամուսիննա ճիշտ ժամանակին Բոլիս անցած նորեն կդան մեկը մյուսին պատահաբար հանդիպեցին քիծեր են որ մեկ աչիկը քյուրեն էգերը ացորեն ազատվեր է բախտ լալիվեի որ ադաչիկնա իր գիններ բայց ինչպես կդավ գինը ազատ առողջ բայց աշկերո գործունցած կուրացել էր Եվ այդ ժամանակ վաղցան թուրքատ չգեցան, նավակ մարին և Մարսիլիանոն կամ Մարսիլիայասան։ Պարոն Լեոն, դուք ինչ կրթություն եք ստացել, դուք ձեր եղբայրը։ Մենք ինչպես կրթված ենք, մենց մայրիկս գույլ, մեզի հայերեն սորվածուց էր, և մինչև որ տոբրոց ասա, մեկ պարմը ֆրանսերեն չէինք խոսիլ, որովհետև գուզեր մեր հայ լեզուն սորվեցուներ մեզի։ Մեր եղբայրս 10 արած է կձակությունի վրա և ճաշակով դղա ես այդպես ճաշակ չունիմ ամեն ուժս կանեմ եղբայրես որովհետև adamեն ճաշակ կսագո դղան իմ եղբայրս է ինչպես կսենք քրեատորը դիզայներ 18 տարեկանին ժամանակ հայրիկս և մայրիկս Ակուս կծախեին այդ ժամանակը մեր կյանքը ինչ պիտի լա եղբայրս ասավ ես ստեղծեմ մոդելներ երերտանք փոխենք ծախենք այդ ժամանակը մեկ մյուսին վրա քիչմը դրամ հավաքածեինք երկուքնից 6000 ֆրանկ հիմա կսենք 1000 եվրո աչլար Նախնական կապիտալ Այդ կապիտալ մներ Ադով կամած շնեցինք առաջին մոդելնից Ինչ տեսակի զգեստից սկսեցիք Առաջին ստայլերը ինչ էր Այդ 70 տարիներուն վրա գիները չէին աշխատել Ֆրանսա Ինչու, ինչ կնեին մեկ ակուստ մնեին շապատվան համար և մեկ ակուստ մնեին գիրագին ինչու համար եկեղեցի տալու համար պանտալոն չկար ժուպ չկա ժուպ կսեն ինչ չեմ գիտել ինչպես կսվի ժուպ գիտեք donc je suis désolé mais je continue donc en français Ցավոք պետք է շարունակեմ ֆրանսերենով։ Մեզ համար ամենակարևորը կնոջ հանդերձանքի մեջ ոճային փոփոխություն մտցնելն էր։ Նորություն, որով կինը իրեն ավելի գեղեցիկ կզգար, որովհետև սահմանափակվել միայն երկու տեսակի հագուստով, մեկը ամենօրյա, մյուսը հանգստյան օրերի համար, այլևս բավարար չէր։ Կինը կարիք ուներ ավելի գեղեցիկ ներկայանալու։ Հենց այս ամենը կարևորելով հնարավորություն տվեցինք նրան հաճախակի զգեստափոխվելու եւ տարբերվելու իր ինքնատիպ ոճով։
Չպետք է մոռանալ, որ կինը եւս սկսել էր աշխատել։ Նա նույնպես ակտիվ գործունեություն էր ծավալում եւ ամեն անգամ ցանկանում էր տարբեր ոճով, տարբեր հագուստով ներկայանալ։ Սա էր պատճառը, որ մենք նոր ոճ ստեղծեցինք, կանանց հնարավորություն տալով տարբերվելու։ Մենք կարողանում էինք շարունակ ստեղծել նորը եւ ավելի գեղեցիկը, ինչի համար երախտապարտ եմ եղբորս եւ իր հետ աշխատող ոճաբաններին։ Այդ ժամանակ արդեն ընկերությունը կար, թե պարզապես Այո, արգավ, երգե, on pouvait commencer par ça. Bien sûr que nous avions déjà Ես ու եղբայրս հիմնեցինք փոքրիկ ձեռնարկություն, այնուհետև մեզ միացան մեր ծնողները եւ սկսեցինք 4-ով աշխատել։ ինչպես էր կոչվում այդ ընկերությունը։ NED կոչված է, NED, N-E-D։ Դա ինչ էր Ինչու համար Նեդելյան NED դարձավ, չէ՞։ Առաջին մոդելը, որ le premier modèle qui a été réalisé, Մամա սրած է։ Մամա սրած է, որովհետեւ մակինայով էր առաջին մոդելնից։ Բայց վերջը գամած Կորձ բերավեշտ է, այդպես է գնահատել։ Իսկ վաճառքով ով էր զբաղվում, ինչպես եք տարածում արտադրանքը։ Զախելուն համար ես էի։ Եղբայրս դիզայներ, ես բաժանում էի, կազմակերպել լիազորությունների բաժանում։ Այո, ամենից մեկ կորձը, ասենք, բան։ Մինչև այսօր, ասենք որ դարբերությունը այդ ես գերտամ շամպաներուն վրան գնեդվեինք առաջ, հիմա կամած անոնք կան, հիմա ասենք որ աջախորդները պիտի կան, բայց եղբայրս նստած է ամեն օրը, որ ես եթե ճամփային վրան գնեդվի, նա ժամանակին վրան գնեդվի, որովհետև 6-ից ու 7-ից ու 1 տարի առաջ ինչ որ պիտի անցնի վերջը, ին խերքին մեջը կացնի։ Եղավ, որովհետև ես օրվան կորձը պետք է շնեմ, նա դարվան կորձը պետք է շնեմ։ Կոպկոպինը ինչպես ստեղծվեց։ Կոպկոպինի գաղափարը ծնվեց նկարից։ մի հայ նկարչուհի մեզ համար 2 նկար էր արել, որոնցում պատկերված էին 2 մարդ՝ կին եւ տղամարդ։ Կոպ, այսինքն կոփեին նշանակում է ընկեր, իսկ կոփին ընկերուհի։ Դրանցում ինչ որ հետաքրքիր բան կար, այն մի քիչ կոմիքսի էր նման։ Մենք դրանք վերցրեցինք, մշակեցինք եւ օգտագործեցինք մեր հագուստների վրա։ Հագուստի վրա պատկերել նման զվարճարի մարդուկների հիանալի մտահղացում էր, անօրինակ նորություն։ Հիմա էլ այդ հայ աղջիկը աշխատում է ձեզ հետ։ Ոչ, արմեզի հետ չի աշխատիր, բայց մենց ժուրնալիստ ֆրանսիական դարձած է։ Եվ հետո անունը փոխվեց ընկերության գիտեմ։ Այո, որովհետև 93-ին իտալիացական մարկան Le Copain եկան եւ դատացին, որովհետև Copain Copine եւ Le Copain նման են անունները։ Եվ ադարիտով դժբախտաբար գործունեություն մեկ կես տարմը եւ դարձավ Կոպկոպին։ Մեծ կորուստ չէր։ Ոչ, որովհետեւ գսեին որ ոչավ նեղացավ, ոչաբա վերա եղավ մեր անունը։ Կոպկոպին ապրանքանիշը ստեղծվել է 1996 թվականին։ Զգեստների մոդելները մշակվում են ընկերության Փարիզյան դիզայն ստուդիայում։ Արտադրությունը իրականացվում է Արևմտյան Եվրոպայում գտնվող սեփական ֆաբրիկաներում եւ պարտնյոր ընկերությունների արտադրական տարածքներում։ Բրենդը ներկայացված է Եվրոպայի, Ասիայի, Հյուսիսային եւ Հարավային Ամերիկայի մի քանի տասնյակ երկրներում։ Կոպկոպին հագուստը վաճառվում է միայն ֆիրմային բուտիկներում կամ պաշտոնական ներկայացուցիչների միջոցով։ Ինտերնետի միջոցով Կոպկոպին անունով բոլոր առաջարկվող զգեստները կեղծ են եւ ոչ մի ընդհանուր բան չունեն ապրանքանիշի հետ։ Ընկերությունը ունի մոտ 150 սեփական խանութ, որից 80-ը Ֆրանսիայում, 20-ը Ռուսաստանում։ 2010 թվականից Կոպկոպին ֆիրմային խանութ է գործում նաև Երևանում։ Իսկապես որ առաջին օրն եմ Փարիզում այս անգամ եւ քաղաքում արդեն մի քանի վայրում հանդիպեցի ձեր մեծ պաստառներ ավտոբուսում եւ նկատում եմ որ Ֆրանսիայում ձեր ընկերությունը բոլորը գիտեն։ Ինչն էր այդ ձեր հաջողության գաղտնիքը։ Notre force a toujours été d'être différent des autres. De fait que Մեր հաջողությունը մեր կատարած աշխատանքի մեջ է։ Եվ Կոպկոպին ամեն անգամ ներկայացնում է այլ ոճ եւ մյուսներից տարբերվող արտադրանք, ինչի շնորհիվ մեծ հարգանք ենք վայելում հասարակության եւ նույնիսկ մեր մրցակիցների մոտ։ Մեր համար շատ հեշտ կլիներ, եթե փորձեինք կրկնօրինակել արդեն կայացած դիզայներներին։
Ընտրեինք արդեն եղածից եւ օգտվեինք հաջողություն վայելող տեսակներից։ Սակայն մենք որպես օրինակ վերցնելով մյուսների արտադրանքը, ցանկացանք տարբերվել նրանցից, լինել եզակի։ Դա արվում էր եւ միանգամայն նոր ինովացիոն նյութերի կիրառմամբ եւ գործվածքի վրա միանգամայն նոր նախշերի գծագրումով, ահա միայն այս կերպ կարող էինք կայանալ։ Մինչև այսօր հիմա 38 տարի անցան, մինչև այսօր կրնանք ասել, որ ինչ որ կգարկատրենք, ինչ որ կստեղծենք, ինչ որ կշինենք, ամեն անգամ դարբեր գուզենք լալ մյուս կոմպետիտորներուն հետ։ Ինչ է իրենից ներկայացնում Կոպկոպին ընկերությունը այսօր։ Կոպկոպին représente aujourd'hui environ Կոպկոպին այսօր ներկայացնում է մոտ 1000-ից ավելի վաճառակետեր ամբողջ աշխարհում։ Ունի լուրջ գործընկերներ ինչպես խոշոր կապիտալիստական երկրներում, այնպես էլ փոքր տնտեսապես նոր զարգացող երկրներում։ Քանի երկրի հետ եք համագործակցում։ Ամեն երկրներուն գնամ ասել, որ 60-ին մինչև 80 երկրի վրա աշխատենք, նույնիսկ Ռուսաստան, Մոսկվայի վրա, Սան Պետերսբուրգի վրա, Վլադիվոստոկ, Ուկրաինայի վրա, Ջեորջիայի վրա, Ամերիկա, ուր Սան Ֆրանցիսկո բացած նոր խանութը, բիպացվի շուտով Շիկագոյի վրա, Նյու Յորք 6 ամիսեն նոր խանութը բիպացվի։ Իսկ արտադրվում են զգեստները Ֆրանսիայում, թե նաև այլ երկրներում։ Մենք իրավունք ենք վաստակել նշելու մեր պիտակների վրա, որ ապրանքը 95%-ով եվրոպական արտադրության է։ Շահագրգռված ենք պահպանելու եվրոպական ապրանքի իսկությունը, խուսափելով չինական կեղծ արտադրանքի թակարդը ընկնելուց, որի պատճառով մեծ խնդիրներ ենք ունեցել։ Ոչ միայն Ֆրանսիայում, նաև եվրոպական այլ երկրներում։ Եվրոպական, ասենք որ Ֆրանսա, Պորտուգալ, Ռումանիա, Պոլոնիա, բայց եվրոպական շրջանին վրա։ Ինչու Չինաստան չենք ուզեր, որովհետև Չինաստան 60 կոպի գուկա մեր մոդելները։ Նույնիսկ Աբովյանին վրա մեր խանութը մեկ կողմը, Աբովյանի վրա խանութ բացած մեր անունով եւ դիմացը ուրիշ խանութը մեր կոպիներով։ Դե դա լավագույն գնահատականն է ձեր արտադրանքի։ Եթե կրկնօրինակում են, ուրեմն լավն է։ Լարգավ, իհարկե, բայց չմոռանան, որ մեր խանութներուն մեջ մտնան, կոպիներուն խանութները չմտնան։ Դե մեր հաղորդման նպատակներից մեկը հենց դա է՝ ներկայացնել աշխարհում բնակվող մեր հայրենակիցներին, ծանոթացնել հայ արտադրողներին։ Շատ մերսի։ Դեպ Հայաստանում արտադրանք հիմնելու մասին մտածել եք երբևէ։ Մտածել ենք, մոտեցանք եւ գամած գնալ լարվոր ինչ որ դիբադրաստվի nous savons maintenant qu'il y a une Քաջատեղյակ ենք, որ հնարավորություն կա գործարաններ աշխատացնելու Հայաստանում եւ դա կարող է մեզ գոհացնող արդյունք տալ, այնպես որ քայլեր ենք ձեռնարկում այդ ուղղությամբ։ Քանի աշխատակից ունեք ամբողջ աշխարհում։ Եթե նշեմ բոլոր գործարանները եւ մեր հետ աշխատող բոլոր մարդկանց, ապա մոտ 3-4 հազար աշխատակից ամբողջ աշխարհում ունենք։ Շատ համերաշխ աշխատանքային թիմեր են, թե Պորտուգալիայում, թե Ռումինիայում, որտեղ իդեպ տնօրենը հայ է, այնպես որ ամենուրեք միջուկը հայկական է։ Խնդրում եմ բացատրեք այդ ֆենոմենը, նորաձևության աշխարհը արդեն վաղուց կայացած աշխարհ էր Ֆրանսիայում։ Եվ հայտնվեց մի հայ ընտանիք, որը կարողացավ ներխուժել այդ աշխարհ եւ ավելին տեղ զբաղեցնել եւ փորձում է անգամ թելադրել ուրիշներին։ Ինչպես է դա հաջողվում։ Մեր անդադար աշխատանքի, ուժեղ կամքի եւ իհարկե լավ գործընկերների շնորհիվ։ Հարկավոր է միշտ ճիշտ ուղով գնալ։ Դա շատ կարևոր է մեր նման ընկերության համար։ Բացի այդ, գործը զարգացնելու նպատակով շատ կարևոր է նաև լավ գործընկերներ գտնել որոշ երկրներում։ Օրինակ Ռուսաստանում, որտեղ տարեկան շրջանառու գումարը փաստորեն իմ ընկերության ամբողջ շրջանառու գումարի 1/3-ն է կազմում։ Այս ամենը շնորհիվ մեր ճիշտ գործելավոճի եւ իհարկե գործընկերների ճիշտ ընտրության։ Իդեպ շնորհակալ եմ նրանցից։ Իսկ հայ պարտներներ ունեք բացի Ռումինիայում այդ ձեր գործընկերոջից։ Ունենք եւ հայ գործընկերներ, եւ հայ հաճախորդներ։ Մենք կարողացել ենք հասնել այս ամենին պահպանելով շատ լավ հարաբերություններ մեր ողջ աշխատակազմի հետ։
Իդեպ այստեղ շատ հայ աղջիկներ են աշխատում, նրանցից ոմանք վերջերս են եկել Հայաստանից։ Մեր մի հայ գործընկերը Ռուսաստանում հաճախորդների հետ աշխատանքի բաժնի պատասխանատուն է, այսինքն եւ Մոսկվայում եւ Ֆրանսիայում մենք հայ գործընկերներ ունենք, որովհետեւ ցանկանում ենք պահպանել մեր հայությունը։ Հայերից շատերը չգիտեն, որ աշխարհահռչակ կոպկոպին ընկերությունը հիմնադրվել է հայերի կողմից եւ հայերին է պատկանում։ Միգուցե եթե իմանան, նաեւ մեր այս հաղորդման շնորհիվ դա օգնի նաեւ ձեր բիզնեսում։ Արգավ իհարկե եւ գնամսեր շատ մերսի Շանտիվեին, որովհետեւ ադարիտով գնալ լարվո շատ որ կինան որ հայենք, քանի անգամ գստանամ ինտերնետով քանի մատ մեյլս ուր հայեր կարծունեն ինչ կնան մոդենալ ինչպես կնան մոդենալ եւ որ հայերենով գուդամ պատասխանը շատ ուրախ կնամ։ Պարոն Լեոն, ձեր ընտանիքի, ձեր եղբոր ընտանիքի մասին մի քանի խոսք ասեք, պատմեք։ Իմ եղբայրս ընտանիքին ամենեն կարևոր բառը ասեմ որ իր գինը մեր number 1 ստիլիստն է, հիմա 25 տարի է որ մեզի համար մոդել գշնե եւ 20 տարի է որ ամեն օր գզարմանանք հրացեն։ Ադի ամենեն ավոր նշանավոր Իսկ զգեստների ոճի մեջ ինչ որ հայկական տար երբևէ փորձել եք ներմուծել։ Ինչ որ գնանք ծևեր ճապոնական ստայլով շանաձեն, կնան ասել որ արաբյան ստայլով գնենք, դարբերություն կա, որովհետեւ ամեն 6 ամիս ստայլը կփոխվի, եւ որ փոխվինը ստիված տունա պետք է կուգոմետ ծևը դաս, պետք է ճանցվի որ մեր ստեյլն է, բայց դարբեր պետք է լա, ամենեն դժվարը այդ է, որովհետեւ պետք է ամեն օր զարմացությունես մարտիկներուն չի դեսնվելի կսեն այրը։ Արդեն 30 տարի է ինչ զարմացնում եք, ես մաղթում եմ որ եւս 300 տարի շարունակեք զարմացնել։ Շնորհակալ եմ։ Շատ մերսի։ Լևոն Հայրապետյան, Սաբիսեդնիկ, հրատարակչական տան տնօրենների խորհրդի նախագահ, փիլիսոփայական գիտությունների թեկնածու, հայտնի բարերար։ Լևոն Հայրապետյանը ԼՂՀ կառավարության հետ համատեղ դեմոգրաֆիական աճի խրախուսման ծրագիր է մշակել։ Առանձին ծրագիր է մշակվել հայրենադարձությունը եւ փախստականների վերաբնակեցումը խթանելու համար։ Մեր այդ սպյուրքը հայկական, այդ նավթն ու գազն է, հայ ժողովուրդ։ Աշխարհի հայերը, Լևոն Հայրապետյան։